Հրաշ Մուրադյանի հետ, ապե կոշիկը հակը, բայց նասկի չկա հակը, պետի տանեմ մեզ ուտ նասկի, ձև նասկիներ է մեզ ուտ արմեն, տանեմ ասեմ հակի հրաշյատ, ես են իմ կողմից նվեր եմ տարը, հեցի մոտ է տարը, ամոտ հարը, կոշկը թակը տա, բայց նասկի չունես տարը, Հրաշ Մուրադյան հարը, հանդիպում ունես տարը, Anasını heter ya. Ay anasını ya. Ana beni sen abin kaç kurta kalım ana. Sonları sana. Hatta sen sana bot altı koşuk ağzına. Naski çıkarsın. Helal kedi mezik sen günü naskiyen benim. Vurdu haknet. Kom wat is dat ik kakio chugan hai kert hai kampot bai kampot ba jogo me kampel davai davai tatli kenak տեսար որ տվի ապե մենք հենա ջապե հա մենք շուշուտ կհանդիպենք իրար հացի փո Հրաշ Մուրադյան հա ո՞տեց մամշա հոտակար այ այ դամբուլազմե մայր այ կամպոտարա այ դամբուլարա շելորի չիրար ապերան հելա գնայենի սյո դավայ Давай. Давай, Павел Сергей. Ха, հենց հանդիպես կգաս. Ха, հանդիպում պետք է ունենա ապետ դամբուլի հետ ապետ։ Հրաշ Մուրադյան, կիսաբար լուսամուտներ։